Հարգարժան գեներալներ, սպաներ, քաղաքացիական հատուկ ծառայողներ, ենթասպաներ, զինվորներ, վետերաններ եւ կուրսանտներ, ռազմամարզական վարժարանների սաներ, սիրելի հայրենակիցներ։ Շնորհավորում եմ բոլորիս հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի, Շուշիի ազատագրման փառապանստորների եւ պաշտպանության բանակի կազմավորման տարեդարձի արդիվ։ Խոնարհում եւ երախտագիտություն մեր բոլոր վետերաններին, հաղթանակների համար Թանկին վճարած մեր բոլոր հայրենակիցներին։ Թող մեզ միշտ առաջնորդի հաղթական ոգին եւ հայրենիքն ամեն ինչից վեր դասելու քաղաքացիական սկզբունքը։ Բայց այսօր ձեզ դիմում եմ այլ առիթով։ Քաղաքական իրադարձությունների բերումով իմ նախատեսածից շուտ եկավ բանակի ղեկավարի կարգավիճակում ձեզ հրաժեշտ տալու պահը։ Այդպես ճիշտ է։ Նախարարը քաղաքական պաշտոն է եւ նրա աշխատանքի արդյունավետությունը ուղիղ կախված է համախոհների թիմից։ Դա ոչ արեստավարժության, ոչ էլ ժողովրդին ծառայելու պատրաստակամության հետ կապված հարց է։ Հասարակությանը կարելի է եւ պետք է պիտանի լինել անկախ դիրքից եւ պաշտոնից։ Եվ վստահեցնում եմ բոլորիդ, որ այլ կարգավիճակում եւս շարունակելու եմ իմ այդ ծառայությունը։ Երբ Հայոց բանակի հիմնադրման եւ Արցախյան հերոսամարտի ակունքներում կանգնած նախագահ Սերժ Սարգսյանից ստացա պաշտպանության նախարարությունը գլխավորելու առաջարկը, գիտեի, թե ինչ պատասխանատվություն եմ ստանձնում։ Կազմակերպել մեր նվիրական հայրենիքի պաշտպանությունը, տեր կաննել Արցախյան հերոսամարտի մեր հաղթանակներին եւ մեր ժողովրդի անվտանգությանը։ Սակայն, չնայած իմ երկարամյա փորձին, չէլ կարող կրահել, թե ինչպես կփոխվի իմ ամբողջ կյանքը, որքան կկարևորվի հանրայինը եւ կերկրորդայնացվի անձնականն իմ այս կարգավիճակում։ Իմ ողջ մասնագիտական կյանքը շուրջ 23 տարի ծառայել եմ հայրենիքիս, միշտ փորձել եմ ծառայել ազնվորեն և ուժերիս առավելագույն չափով։ Բայց իմ նախկին ողջ գործնեության հարագումարն անգամ չի կարող համեմատվել ձեզ հետ և ձեր կողքին իմ երկրի անվտանգությանը ծառայելու գետ մեկ օրվա հետ։ Պաշտպանության նախարարի յուրաքանչյուր օրն սկսվում է օպերատիվ հերթապահի զեկույցից։ Այս տարիներին ես օրը սկսում էի շատ վաղ, առավոտյան 6:30-ին։ Շատերը զարմանում և տարօրինակ մի բան էին տեսնում դրա մեջ, բայց դա մեծ զոհաբերություն չէր։ Պարզապես չէի կարող հանգիստ քնել, երբ գիտեի, որ նույն ժամին Մեհրաբից մինչև Մեղրի և Գյումրիից մինչև Ստեփանակերտ իմ տասնյակ հազարավոր երիտասարդ հայրենակիցներ վեր են թռչում իրենց զորանոցներում մեր ընդհանուր գործը կատարելու։ Օրս էլ ավարտվում էր ուշ, երբ արթուն էիք միայն առաջնագծում մարտական հերթապահություն իրականացնողներդ և ձեր հպարտ աղոթող ծնողները։ Այդ ուշ ժամին, մտքում երկրորդելով ձեր ծնողների աղոթքները, զանգարում էի հերթապային իմանալու, թե ինչ վիճակի առաջնագծում։ Ինչու եմ շեշտում այս առավոտյան զեկույցն ու երեկոյան հեռախոսազանգը։ Ուզում եմ իմանաք և վստահ լինեք, որ որքան էլ ձեզ հեռու են թվում պաշտպանության նախարարությունն ու գլխավոր շտաբը, ամեն օր հարյուրավոր մարդիկ ձեզ հետ արթնանում են, տեղեկանքներ կարդում ձեր հաջողությունների և վրիպումների, սխրանքների և սխալների, միջադեպերի և հիվանդությունների մասին, ձեզ հետ ուրախանում են կամ ձեզ հետ տխրում։ Որպես պաշտպանության նախարար պահանջում, իսկ որպես ձեր հայրենակից խնդրում եմ, շարունակեք ծառայել այնպես, որ մեր հանրությունը միշտ հպարտանա և երբեք առիթ չունենա վշտանալու ձեր ծառայության պատճառով։ Անցյալ տարի այս նույն օրերին դիմեցի ձեզ ուղերձով, 3 դեպք նկարագրելով և խնդրելով կտրուկ բարձրացնել զգոնությունը։ Դրան հետևեց բոլոր օղակների մանրակրկիտ աշխատանքը։ Շնորհակալ եմ, որ անսացիք իմ խոսքին։ Եվ 2017-ին եւ այս տարվա 4 ամիսների ընթացքում արձանագրեցինք պատահարների կտրուկ նվազում։ Բայց չկա նվազման այնպիսի շեմ, որը երբևէ գոհացնի ինձ եւ մեր հասարակությանը, որովհետեւ մենք ձգտում ենք տեսնել ոչ թե պարզապես կանոնապահ, այլ իդեալական բանակ։ Բանակ, որը ընտանիք է, ուր թույլին ոչ թե նվաստացնում են, այլ սովորեցնում ուժեղ լինել, որովհետեւ մեր հասարակությունն ուզում է, որ բանակը լինի ոչ թե իր հայլին, այլ դպրոցն ու դարկտոնցը, որով անցած յուրաքանչյուր քաղաքացի լինի ավելի համարձակ, ավելի ուժեղ, ավելի հմուտ։ Պաշտպանության կազմակերպումը ծանր գործ է։ Ամեն վարքյան գիտակցում ես, որ քո արածից և չարածից, հաստրածից և չհաստրածից, ճիշտ կամ սխալ որոշումից կախված են տասնյակ, հարյուրավոր, երբեմն էլ հազարավոր մարդկանց կյանքեր։ Յուրաքանչյուր օր ունես նոր, հետաքրքիր, անելիք ռազմական գիտությունից և արդյունաբերությունից, սպառազինությունից և ռազմական տեխնիկայից, մինչև ինժեներական աշխատանքներ և շինարարություն, թիկունքային ապահովումից, մինչև ռազմական բժշկություն, կրթությունից, մինչև կադրային որոշումներ և ռազմական դիվանագիտություն։ Գործ ունես ամենատարբեր մարդկանց հետ, ի դեպ
մարդկանց մասին։ Ես այս տարիների ընթացքում իրոք ուժեղացա, չափազանց հետաքրքիր եւ առանձնահատուկ մարդկանց հետ աշխատելու շնորհիվ։ Առաջին հայացքից քաղաքացիական մարդու համար բարդ է զինվորականին հասկանալը։ Շատ տարբեր է բազմաթիվ երևույթների ընկալումը, բայց իսկական զինվորականը շատ խորը ներաշխար ունենալու հետ մեկտեղ նաև շատ պարզ է եւ շիտակ, արդար է եւ ուժեղ։ Իսկ այդպիսի մարդկանց հետ գործ ունենալը միշտ հաճելի է։ Հարգարժան սպաներ, շնորհակալ եմ ձեր երկարամյա բարդ եւ վտանգներով լի ծառայության եւ հայրենիքի պաշտպանությունը կյանքի առաքելության վերացելու համար։ Դուք մեր ազգի ողնաշարն եք, ամուր եղեք եւ մեր պետությունը միայն առաջ կընթանա։ Կրկնեմ իմ մեծ խնդրանքը ձեզ, մաքուր եւ անաղարտ պահեք ձեր սրբազան գործը։ Եղեք խստապահանջ ձեր եւ ձեր մարտական ընկերների նկատմամբ։ Երբեք մի հանդուրժեք հայ սպայի որևէ զանցանք, որևէ անպարկեշտություն, որևէ թուլություն։ Որպես ընկեր, դուք արագ կարող եք ուղղել վիճակը եւ դրանով կանխել ավելի մեծ խնդիրներ։ Ինքս հետեւել եմ այդ կանոնին եւ ավարտելով ծառայությունս կարող եմ վստահ ասել. այս ամբողջ ընթացքում թույլ չեմ տվել որևէ քայլ, որի համար ամաչեմ։ Մեզ հաջողվեց արդյունավետարորեն պայքարել կոռուպցիոն ռիսկերի դեմ։ Իհարկե, այդ պայքարը դեռ շատ ջանքեր է պահանջում, բայց ես հպարտ եմ, որ այս տարիների ավարտին իմ բոլոր ծառայեցից ընկերների, բանակի մատակարարների, կապալառու շինարարական կազմակերպությունների մեջ չկա որևէ մեկը, որը կարողանա գոնե քմծիծաղ տալ այս խոսքերն ինձանից լսելով։ Չէի ուզենա խոսքս հաշվետվության վերածել, որովհետև ի սկզբանե ավելի շատ ձեզ հետ կիսվելու նպատակ ունեի, սակայն անկեղծ ասած մի շարք ուղղություններով մեր համատեղ աշխատանքով իրոք հպարտ եմ։ Մենք ավարտին ենք հասցնում առաջնագիծը տեսադիտարկման համակարգով հագեցնելու գործը։ Գեր ժամանակակից եւ ճշգրիտ սպառազինություն եւ ռազմական տեխնիկա ենք ներդրել մարտական հերթապահության։ Կտրուկ բարձրացրել են գնումների արդյունավետությունը հսկայական գումարներ վերաբաշխելով դեպի սպառազինման ծրագրեր։ Ամբողջությամբ վերանայել ենք իրավական դաշտը եւ ներդրել բանակի արդիականացման 7-ամյա ծրագիրը։ Նոր շունչ ենք տվել ռազմարդյունաբերական համալիրին։ Մենք մեր պատանիների համար բացել ենք Հայաստանի լավագույն ավագ դպրոցի Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի դռները եւ ամենալավ պայմաններով կահավորել հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնը մեր հերոս տղաների համար։ Զոհվածների ընտանիքների եւ զինհաշմանդամների համար գտանք տարիներով թղթի վրա մնացած բնակավորման խնդրի լուծումը եւ ողջ հանրության հետ մի բրունցք դարձանք նրանց նյութական լուրջ աջակցություն ցուցաբերելու համար 1000+ KTM հիմնադրամի միջոցով։ Մեր քաղաքացիների համար ստեղծեցինք զինծառայությունն ու բարձրագույն կրթությունը ինքնուրույն կյանք վստահ մտնելու հնարավորությունները համադրող ծրագրեր, որոնք արդեն իսկ կտրուկ փոխել են բանակից երիտասարդների ակնկալիքները։ Ես եմ եւ պատիվ ունեմ ծրագրերը նոր արարական են եւ գրավիչ միջազգային չափանիշներով։ Զինվորից սպա ծրագիրն էլ նոր է մեկնարկելու ծառայության ընթացքում սպայական մասնագիտություն ընտրող մեր զինվորների համար։ Մենք անցկացրեցինք մեր զինված ուժերի պատմության մեջ խոշորագույն զորավարժությունները եւ սկսեցինք զորքերի կարուսվածքի խորքային վերանայում արդյունավետության բարձրացման նպատակով։ Նախանշեցինք եւ մեկնարկեցինք զինվորական կոմիսարիատների աշխատանքը բարեփոխելու համապարփակ ծրագիր։ Հպարտ եմ, որ իմ հաջորդին փոխանցում եմ ավելի ամուր, ավելի արդյունավետ, ավելի մարտունակ բանակ։ Փոխանցում եմ զգալիորեն աճած բյուջեով, ընդլայնված ենթակառուցվածքով, բարելավված վիճակագրության բանակ, այն աչքի լույսի պես պահելու, միայն առաջ դեպի հաղթանակներ ընթանալու մաղթանքով։ Ցավում է, որ շատ ծրագրեր, հատկապես զինծառայողների սոցիալական պաշտպանության ոլորտում դեռ ներդրման փուլում են։ Ես մանրակրկիտ փոխանցելու եմ պաշտպանության հաջորդ նախարարին կիսատ մնացած ծրագրերը, մատնանշելով դրանց իրականացման ֆինանսական աղբյուրներն ու իրավական կարգավորումները, եւ պատրաստակամ եմ ուժերից ներածին չափով աջակցելու նրան եւ բոլոր ապագա նախարարներին մեր երկրի անվտանգությունն էլ ավելի բարձր մակարդակի հասնելու գործում։ Հուսով եմ, որ նրանք էլ հետևողական կլինեն մեկնարկած ծրագրերը զարգացնելու եւ հաջողությամբ կյանքի կոչելու հարցում։ Նույնիսկ եթե մենք հակադիր քաղաքական հայացքներ ունենք, ես անկեղծ ցանկանում եմ, որ ինձ հաջորդող նախարարը անպայման հաջողի, քանի որ դա կնշանակի, որ նա բանակն ու երկիրն էլ ավելի բարվոք վիճակում կփոխանցի իր հաջորդին եւ մեր սերունդներին։ Շնորհակալ եմ բոլորիդ եւ յուրաքանչյուրիդ, շարքայինից մինչեւ գեներալ, նախարարության քաղաքացիական հատուկ ծառայողներից մինչև զինված ուժերի գլխավոր շտաբ, իմ քաղաքական եւ հայեցողական թիմերին, մեսսկող հասարակական կազմակերպություններին եւ մամուլին,
Վանակի կողքին միշտ ամուր կանգնած սահմանամերձ համայնքների ղեկավարներին եւ բնակիչներին, բոլոր ժամանակների վետերաններին եւ ոչ պակաս իմ եւ մեր բոլոր զինծառայողների համբերատար ընտանիքներին մեր ընդհանուր գործը պատվով կատարելու համար։ Աստված պահապան մեր զինվորին եւ սպային, մեր ազգ բանակին, Հայաստանին եւ Արցախին։ Պատիվ ունեմ։